Երբ շունը կծում է մարդուն, դա նորություն չէ, հակառակը։ Նորությունը, երբ մարդն է կծում շանը։ Բարի երեկո, եթերում ժամը լրատվականի կիրակնորյա թողարկումն է։ Նախ համառոտ այն ամենի մասին, ինչ նախատեսում ենք ներկայացնել։ Համաեվրոպական հանդիպում նախկին խորհրդային հանրապետության մայրաքաղաքում Եվրամիությունն ու Հայաստանը վերանայում ու թարմացնում են հարաբերությունները։ Վիլնուսյան գագաթաժողովի 2 օրը։ 20 տարի անց հետադարձ հայացք դեպի ապագա, երիտասարդ թոշակառուների դժվար ընտրությունը։ Դերձորի ժառանգների մերօրյա պայքարը, հայկական լավագույն գենի հաղթական մակարումները, այրենիքում հաստատված սիրիահայ գործարարների աշխատանքային 1 օրը։ Հայկական գորգերի առեղծվածը, ինչ են խորհրդանշում զարդանախշերը, գիտական կծու հարված գորգագող հարևանների ախորժակի։ Նորաձևության պոտենցիալ զոհերը, նրբագեղ կոշիկների իրական վտանգը, տարածված հիվանդությունների թաքնված սկզբնաղբյուրը, տրեխ հանուն առողջության։ Կախարդներ, պայծառատեսներ, հեքիմներ ու գրբասներ, ովքեր են նրանք, ամենազոր ամոթիչներ թե շարլատաններ, գուշակության ու ստվերային բժշկության քրմուհիները։ Վիլնուսյան գագաթաժողովը անցնող շաբաթվա աշխարհի ամենահեղինակավոր քաղաքական միջոցառումն էր։ Տասնյակ հարցերի պատասխանների շուրջ մտորում էին միասնական Եվրոպայի ճարտարապետներն ու գաղափարական հայրերը։ Քաղաքականությամբ հետաքրքրվողները իրենց համար գտան համապատասխան գնահատականները, քաղաքական նիհիլիստները գտան առիթ հրճվելու, լավատեսներն էլ առիթ առավել լավատեսության։ Իսկ մեզ համար հատկապես կարևոր էր եվրոպաշտոնյաների ըմբռնումը Հայաստանի արտաքին քաղաքական ուղենիշի վերաբերյալ, ինչպես նաև հետագա համագործակցության վճռականությունը։ Եվրոարժևորման Վիլնուսյան ելևէջներն է ներկայացնում Արկադի Գրիգորյանը։ Հայկական տաղավարը ներդաշնակ է համաեվրոպական հավաքին։ Հայաստանը պետականություն կառուցում և ամրապնդում է եվրոպական մոդելով։ Եվրոպայի ապագան տեսնում է առանց բաժանարար գծերի։ Եվրամիությունն իր հերթին ըմբռնում ով է մոտենում մաքսային միությանն անդամակցելու մեր որոշմանը։ Սրանք Վիլնյուսի արդյունքներն են 1 տողով։ Այնինչ տեղի ունեցավ Վիլնյուսում 2 օր շարունակ, հերքեց մինչև Վիլնյուս Հայաստանում հնչող մտահոգություններն այն մասին, որ մաքսային միության անդամակցելու որոշումից հետո Եվրոպան երես կթեքի Հայաստանից։ Մինչդեռ Եվրոպան առաջնորդվեց իր իսկ արժեքներով, հարաբերությունների դուռը չփակվեց, ավելին Վիլնյուսում ընդգծեցին, որ գիտակցում են մաքսային միությանը միանալու Հայաստանի որոշման պատճառները։ Դրանք ընդունելի են Եվրամիության համար։ Եվրամիությանը վարվելան գործընկերության պետությունների առաջնորդների կարծիքով գործընկերությունը վերջին 2 տարում հասել է նպատակին։ Այն արդյունավետ կերպով համալրում է համաեվրոպական համագործակցության ճարտարապետությունը, հնարավորություն ընձեռելով եվրոպական ընդհանուր արժեքների հիման վրա, որակապես նոր, առավել սերտ ու ընդլայնված հարաբերություններ կառուցելու համար։ Այդպիսի հարաբերությունների ձևավորումը Հայաստանի ու հայ ժողովրդի հոգևոր մշակութային և պատմաքաղաքական ժառանգության կանչն է, մեր հասարակության գիտակցված պահանջարկը։ Նաև գործընկերության օգնությամբ Հայաստանը լայնածավալ բարեփոխումներ է իրականացրել։ Ժողովրդավարության, մարդու իրավունքների և իրավունքի գերակայության սկզբունքները կենսագործման կոնկրետ օրինակներ ունեն։ Նախագահը նշում է 1.5 տարում 3 խոշոր ընտրական գործընթացները, որոնք ըստ նրա նոր նշաձող են սահմանել ԵԱՊ-ի ամրապնդելով Հայաստանի ընտրական համակարգը։ Պաշտոնական Երևանը Վիլնյուսում վերահաստատեց բարեփոխումների նոր թափ հաղորդելու հանձնարարությունը։ Հայաստանը վճռական է շարունակելու Հայաստան-ԵՄ հարաբերությունների առանցքը կազմող խորքային և լայնածավալ ինստիտուցիոնալ բարեփոխումները, ուղղված կոռուպցիայի դեմ պայքարին, ազատ տնտեսական մրցակցության ապահովմանը, կառավարության գործունեության թափանցիկության բարձրացմանը, դատական համակարգի անկախության ապահովմանը, խոսքի ազատության երաշխավորմանը, քաղաքացիական հասարակության ամրապնդմանը։ Եվրոպական մոդելով Հայաստանի պետականության կառուցումն ու ամրապնդումը մեր գիտակցված ընտրությունն է եղել, և այդ գործընթացն այլևս անշարժելի է։ Սոցիալ-քաղաքական և տնտեսական խորքային հարաբերություններ Եվրամիության հետ, որոնք համատեղելի կլինեն համագործակցության այլ ձևաչափերի հետ։ Արևելյան գործընկերությունը պետք է բնական կամուրջ դառնա, տարածելով տնտեսական ինտեգրումը Ատլանտյանից մինչև Խաղաղ օվկիանոս։ Այս իմաստով մենք հանձնարարում ենք հետևողական ջանքեր գործադրել առավել ընդգրկուն և բաժանարար գծերից զերծ Եվրոպա կառուցելու ուղղությամբ։ Հայաստանը Վիլնյուսը համարում է Եվրամիության հետ հարաբերությունները առավել իմաստավորված և իրատեսական հիմքերով զարգացնելու կարևոր հանգրվան։ Նույնն էր պատկերացումը նաև եվրոպական կողմում։ Հայաստանն ու Եվրամիությունը Վիլնյուսում հայտարարություն ընդունեցին։
Եվրոպական միությունն ու Հայաստանը ունեն սերտ կապեր եւ վերահաստատում են իրենց հանձնարարությունը ավելի զարգացնել ու ամրապնդել համապարփակ համագործակցությունը արևելյան գործընկերության շրջանակներում, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Հենվելով ընդհանուր արժեքների վրա, կողմերը հանձնարարում են զարգացնել համագործակցությունը ուղղված ժողովրդավարական հաստատությունների եւ դատական համակարգի շարունակական բարելավմանը, մարդու իրավունքների եւ օրենքի գերակայության խթանմանը, արդյունավետ կառավարմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, քաղաքացիական հասարակության ամրապնդմանը, առևտրի ու ներդրումների ընդլայնման համար միջավայրի հետագա կատարելագործմանը, շարժունակության գործընկերության շարունակական իրականացմանը և ոլորտային համագործակցության ընդլայնմանը։ Եվրոպական միությունն ու Հայաստանը արձանագրում են, որ ավարտել են ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցությունները, սակայն չեն նախաստորագրելու այն, քանի որ Հայաստանն ունի նոր միջազգային հանձնարարություններ։ Կողմերը համաձայն են, որ անհրաժեշտ է արդիականացնել ԵՄ Հայաստան Եվրոպական հարևանության քաղաքականության գործողությունների ծրագիրը։ Վիլնյուսյան ամփոփի շրջակայքը վերահաստատում է Եվրամիության հետ հարաբերությունների իր համար ցանկալի մակարդակ եւ նպատակները ազատորեն ընտրելու յուրաքանչյուր գործընկերոջ ինքնիշխան իրավունքը։ Վիլնյուսից մեկ օր անց նախագահ Սարգսյանը Երևանում անդրադառնում է Գագաթաժողովի արդյունքներին։ Ես անկեղծորեն ասած, ի տարբերություն երևի շատ-շատերի, չէի համարում, որ Վիլնյուսը վերջնակետ է, որին պետքա ձգտել, հասնել, այնուհետև բերել ցույց տալ, ասել սա է արդյունքները։ Եվ պատահական չի, որ Վիլնյուսում կատակով ասում էին, որ Վիլնյուսից հետո էլ կյանքը շարունակվելու է։ Իհարկե կյանքը շարունակվում է։ Վիլնյուսը մի հանգրվան էր իմ կարծիքով և մեզ համար, և Եվրամիության համար, և արևելյան գործընկերության համար, և ընդունած հայտարարությունը Եվրամիության ու Հայաստանի Հանրապետության, հենց մինչ այդ հանգրվանը անցած ճանապարհի գնահատականներ, այսօրվա մեր տեսլականներ ապագայի հանդեպ։ Մեր ընդունած որոշումներին առանց բացառության գրեթե բոլորը ըմբռնումով են մոտենում, մենք շարունակելու ենք բարեփոխումները մեր երկրում։ Արևելյան գործընկերության հիմնական նպատակը առանցքը բարեփոխումներն են կոնկրետ երկրում։ Եվս մեկ ուշագրավ շտրիխ Վիլնյուսից՝ Եվրոպայի ամենաազդեցիկ քաղաքական ուժը, Եվրոպական ժողովրդական կուսակցությունը Գագաթաժողովից անմիջապես հետո հայտարարեց, որ թեև խորապես ափսոսում է, որ Հայաստանը որոշել է անդամակցել Մաքսային միությանը, այդուհանդերձ ըմբռնումով է մոտենում և հասկանում է որոշման շարժառիթները։ ԵԺԿ-ն աշխատելու է Երևանի հետ գտնելու Եվրամիության հետ սեր գործակցության նոր ձևաչափերը։ ԵԺԿ-ում չեն մոռանում, որ Հայաստանն իրենց մեծ ընտանիքի անդամն է ու շարունակելու են աջակցել Եվրոպական չափանիշներով ու արժեքներով մեր բարեփոխումներին։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։ Գիրակնորյա ժամի հերթական անդրադարձը կենսաթոշակային խնդիրներին։ Նախուրախությամբ պետք է փաստեն, որ բազմաթիվ հեռուստադիտողների հեռախոսազանգերը վկայում են, որ նաև մեր ռեպորտաժների արդյունքում սկսում է հասկանալի դառնալ բարդ ռեբուս հիշեցնող կուտակային կենսաթոշակի մեխանիզմը։ Եվ անձամբ է մականատես եղել, թե ինչ թեժ բանավեճ է ծավալվում հենց մեր խմբագրությունում, այսօր լրագրող, իսկ մոտ ու հեռու ապագայում ակամա թոշակառուների շրջանում։ Հաշվում են, բազմապատկում, զարմանում ու գումարում, մի խոսքով պատրաստվում են։ Կենսաթոշակային իր ապագային հետադարձ հայաց կենետում նաև Թերեզա Կադայևչյանը։ Հունվարի 1-ից կենսաթոշակը հաշվելու են ոչ թե ստաժով, այլ աշխատած տարիների վաստակած գումարով։ Քաղաքացին որքան շատ է աշխատել ու վաստակել, այնքան շատ թոշակ կստանա 63 տարեկանից։ 2014-ից կուտակային կենսաթոշակը պարտադիր է, որովհետև ծնունդները պակասում են, մահերն ավելանում, ու պետք է կամ անցնել պարտադիր կուտակայինին, կամ բարձրացվել թոշակի անցնելու տարիքը։ Թոշակ ստանալը վերջի վերջո անխուսափելի է ցանկացած մարդու համար, այդ տարիքը 63 տարեկան բոլորելու եք, և պարտադիր դուք պետք է կուտակեք այդ գումարը, որպեսզի դուք ստանաք այդ թոշակը։ Կենսաթոշակի պարտադիր կուտակային համակարգը 3 բաղադրիչ ունի՝ նվազագույն բազային, պարտադիր կուտակային, կամավոր կուտակային։ Բազայինը ձևավորվում է նույն սկզբունքներով, ինչ հիմա՝ եկամտահարկի միջոցով։ Այդտեղից վճարվում է բոլոր թոշակառուների, այդ թվում չաշխատածների թոշակի բազային հատվածը։ Չաշխատողների մասով փոփոխություն չի լինելու։ Այդ պարագայում ստանում են բազային
կենսաթոշակ։ Իսկով աշխատում է ամեն ամիս նրա աշխատավարձի 5%-ը, ու այդքան էլ պետության կողմից կուտակվում է նրա անձնական հաշվին։ Այդտեղից էլ ներդրվում տարբեր պարտատոմսերում ու բաժնետոմսերում։ Նրանք կարող են լինել հզոր ավտոարտադրող կամ տեղեկատվական տեխնոլոգիաների հսկա ընկերություններ։ Երկու ֆոնդային կառավարիչները, որոնց կենտրոնական բանկը վստահել է Հայաստանի քաղաքացիների կենսաթոշակների կուտակումը, աշխարհում հայտնի ընկերություններ են։ Կուտակվող ամբողջ կենսաթոշակի 40%-ը կշրջանառվի դրսում, 60%-ը տեղական բորսաներում։ Որպեսզի 25-ից 30 տարի հետո թոշակառուն, բացի կուտակածից, նաև եկամուտ ունենա։ Բայց եթե ստացվի այնպես, որ գումարի ընդհանուր չափը այդ 25-30 տարիների գրանցված գնաճից ցածր լինի, օրենքը երաշխավորում է, թոշակառուն թոշակը ստանալու է։ Ցանկացած պարագայում մարդը կենսաթոշակային տարիքին հասնելուն պես երաշխավորված ստանալու է իր կուտակածը, գումարած այդ բոլոր տարիների ընթացքում գնաճը։ Կենսաթոշակը ստանալու համար հաշվի են առնում կյանքի միջին տևողությունը, մեր երկրում 78-ն է։ Թոշակի անցնելուց հետո 15-ն է մնում։ 63 տարեկանից հետո մարդը իր կուտակածը բաժանում է այդ 15 տարվա, ստացված գումարն էլ բաժանում 12 ամսի ու կուտակածից ամեն ամիս թոշակ ստանում։ Բայց եթե այդ գումարը ավելի քիչ է, քան բազային թոշակը, անգամ եթե բազայինի մինչև 75%-ն է, թոշակառուն իրավունք ունի ամբողջ կուտակածը միանվակ վերցնել, միաժամանակ ստանալ բազային, բայց կարող է ամեն ամսվա գումարն ավելի բարձր լինել բազայինից։ Եթե հաշվարկով կուտակված գումարը հաշվարկի առումով ստացվում է, որ միջին ամսական իմ ապագա կենսաթոշակը կուտակված այդ 75%-ից ավելի բարձր է, մինչև միջին այդ բազային կենսաթոշակի 5-ապատիկը, ապա ես պարտավոր եմ ձեր բերել անոյիցիտ։ Անուիտետը ապահովագրական գործիք է, որը երաշխավորում է, եթե թոշակառուն 15 տարուց ավելի ապրի, միևնույն է թոշակ ստանա։ Գործելու է երկու մեխանիզմ. համաձայն որոշ թոշակառուն որոշակի վճարի դիմաց ձեռք է բերում ապահովագրություն 5 և 10 տարվա համար։ Եթե մարդը 63-ից հետո մինչև 5 տարի ապրի, ապա կուտակած գումարի մնացած մասը անցնում է ժառանգին։ Եթե 5 տարուց ավելի, բայց 15-ից պակաս ապրեց, ապա կուտակածի մնացած գումարը մնում է ապահովագրական ընկերությանը։ Նույնը և 10 տարվա ապահովագրական փաթեթ կվերելու դեպքում, բայց եթե մարդը ժառանգ չունի, ինչպես եւ ցանկացած այլ գույք, եթե ժառանգ չկա, այդ գույքի հետ ինչ է լինում, դա անցնում է տվյալ այն համայնքին, որտեղ որ բնակվել է այդ անձնավորությունը։ Ինչպես եւ ցանկացած սեփականություն, թոշակառուն կուտակածը կարող է կտակել։ 23 տարի հետո, երբ առաջին թոշակառուները պարտադիր կուտակային համակարգով կանցնեն թոշակի, բազային կենսաթոշակը հավասար է լինելու նվազագույն սպառողական զամբյուղին։ Ենթադրենք, այն 52,000 դրամ է, ինչպես հիմա։ Ենթադրենք նաեւ, որ 74 թվականին ծնվածը 23 տարի աշխատել է նվազագույն աշխատավարձով, ասենք 66,000 դրամով, ինչպիսին պետք է լինի նվազագույն աշխատավարձը հաջորդ տարվանից։ Ու եթե դրանից մարդու անհատական հաշվին կուտակվում է 6,600 դրամ իրու պետության հնգական տոկոսի չափով, այն բազմապատկում ենք 12 ամսով, հետո 23 տարով ու գումարում գնաճը, ստացված գումարը բաժանելով կյանքի միջին տևողության 15 տարվա, ստացվում է մոտավորապես ամսական 11,000 դրամ առանց եկամուտների։ Սրան էլ գումարվում է բազային թոշակը 52,000, ստացվում է 63,000 դրամ, բայց այս բոլոր թվերը 23 տարում աճելու են։ Դավիթ Սարգսյանը հիշեցնում է, հաջորդ տարվանից պետական ծառայողների աշխատավարձը բարձրանում է, սա ենթադրում է նաև մասնավոր հատվածի աշխատավարձի բարձրացում։ Ես չեմ հիշում այդպիսի դեպք վերջի 20 տարիների ընթացքում, և այդպիսի նախադեպ էլ չկա միջազգային պրակտիկայում, երբ պետությունը համատարած աշխատավարձներ է բարձրացնում, իսկ մասնավորը չի բարձրացնում։ Դա ինքնաբերաբար աշխատող համակարգ է։ Որքան բարձր բարձրատրվենք, այնքան շատ կկուտակենք, միայն թե աշխատողը պետք է շահագրգիռ լինի, որպեսզի ստվերային աշխատավարձ չունենա, իսկ աշխատողը առաջին շահագրգիռ անձն է, վստահ է ֆինանսների նախարարը։ Թերեզա Կադայեվչյան, Գևորգ Մանուկյան, ժամանրատվական։ Երբ Պանարմենիա Մեդիա Գրուպը նախաձեռնեց Սիրիահայերի աջակցության հավաքնոտ ծրագիրը, մտահղացման հեղինակները չէին պատկերացնում, ինչքան արդյունավետ կլինի նախաձեռնությունը։ Հիմնական գնահատականների համար ժամանակ է անհրաժեշտ, իսկ մեզ համար ամենակարևորը մեր հայրենակիցների խանդավառ հայացքներն են, լավատեսությունը եւ գործարար եռանդը։ Ամեն ինչ կորցրած մարդիկ, սկսելով զրոյից, այսօր արդեն հաջողություններ են արձանագրում հրուշակագործ թե մսավաճառ, արհեստավոր թե հողագործ։ Նրանք բոլորը այսօր արդեն ոչ սիրիահայ մեր հայրենակիցները, հայկական գենի հաղթող հատվածն են։ Սոլինե Միքայելյանն է պատմում։ Այ
Այս պարուրաձև սանդուղքը ալին գեղեցկության սրահ է տանում։ Վերջերս այս դուրն ավելի հաճախ է բացվում։ Սիրիահայ գործարար Սերոբ Չարշավջյանն ուրախությամբ է նկատում։ Հեռուստառեպորտաժից հետո նախ հեռախոսազանգերն ավելացան, հետո նաև այցելուները։ Համիջավես երկրորդ օր արդեն զանգ գալու սկսավ, արդեն որ կոնգրեսի դեր ուր է, մասնակիցները ով են։ Մասնակիցները տարբեր են, եւ սիրիահայեր կան, եւ տեղացիներ։ Ոչ մի ճաշակ անբավարար չի մնա, վստահեցնում է գեղեցկության սրահի տերը։ Սիրիահայերը նախկինում էլ էին գալիս, բայց Սայեդ Նովայի 33 կոտորակ 7 հասցեն, հիմա նաեւ տեղացիներն են հիշում։ Ավելի երևանցիները շատ ցան։ Թեև այցելուներն ավելացել են, բայց կայացման համար բիզնեսը դեռ աջակցության կարիք ունի։ Աջակցություն անհրաժեշտ է նաև Հմայակ Մազմանյանին։ Ֆուչիկի 32 կոտորակ 4 հասցեն ավելի հայտնի դարձավ, երբ ժամը լրատվականը պատմեց 30-ամյա փորձով մեքենաների շարժիչի գլխիկ նորոգող վարպետի ոսկե ձեռքերի մասին։ Նոր այցելուներ եղան։ Գակմ մարդիկ քորձով եկան, գակմ մարդիկ ուզում են ինձի հարազատ դառնան։ Ինձ գակմ մարդիկ կարծեմ ես փրոքեր եմ եկել, ինձի հող են առաջարկում։ Մի քիչ խնդարիկ մոմենտ էր, բայց լավ է։ Հմայակի համար կարևոր է աջակցությունը։ Հայաստան միայն իր շնորհքն է բերել, ու շնորհքով էլ փորձում է տարածքի ու բնակարանի վարձը տալ, վարկերն ու հարկային պարտավորությունները վճարել։ Ասում է, որքան էլ գործը շատանա, չի տրտնջա, եթե անհրաժեշտ լինի, արհեստանոցում կքնի, միայն թե մարդիկ գոհ լինեն։ Նեությունները մեզի համար չի վերջանալու, բայց մենք կուզենք, որ մեր ստեղի հայրենագիտները մեզի հետ գործակցեն։ Եթե որ պետք է լաստեգը բարգեմ, իրենց գործը ապահովելու հասցնելու համար։ Գլինկայի փողոցում նո պրոբլեմ ավտոսերվիզի հարևանությամբ վիճակն ավելի լավ է։ Ջոգարյանների բիզնեսը մեր անդրադարձից հետո առաջընթաց է գրանցել։ Ամեն իգորները սկսան ասել, որ ցեզի տեսանք տելևիզիան, TV-ն, որ ցեր ադրեսը արինք եկանք։ Բարձր ճնշման խողովակների ու դրանց երկաթյա գլխիկների լավագույն վարպետը գոհացրել է այցելուներին։ Հալեպում առաջինը լինելու հանգամանքն ու 50 տարվա փորձառությունը ջոգարյանների առավելությունն են մրցակցության առումով։ Հիմա կարապետը պատրաստվում է ընդլայնել գործը, շուտով նոր տեխնոլոգիաներով բոլորովին նոր ворակի ծառայություն է առաջարկելու։ Ցանոթներ ներմուծում եմ հիմա եւ ունենք հումքեր ներմուծում ենք։ Նորությունները Հայաստանի մեջ առաջին անգամ լալով դելա։ Որքան շատ պատվեր, այնքան լավ, կարոն հաշվարկել է Հայաստանում շատ ընկերություններ կան, որոնք սարքավորումներ կամ մեքենաներ ունեն ու բարձր ճնշման խողովակների կարիք են զգում։ Եթե այդ ընկերություններն իր հետ գործակցեն, աշխատանքային պայմանները կկարողանա բարելավել։ Դե իսկ իր վարպետության դիմողներին էլ վստահեցնում է, ցանկացած գործ երաշխիքով է անում։ Խորենացի 9 կոտորակ 4 հասցեն մի փոքր դժվար է գտնել։ Դալանից ներս է շենքի բակում։ Փոքրիկ տարածքում մի քանի սեղան է, ժպիտով սպասարկում ու չափազանց համեղ լահմաջո։ Կայծ լահմաջոանոցը Ջավակ Ջուրյանների Հալեպյան բիզնեսի հայկական տարբերակն է։ Ասում են, մեր անդրադարձից հետո այցելուների թիվն անհամեմատ ավելացել է։ Առաջին օրերին նույնիսկ հերթեր են գոյացել։ Անանք մի եղավ, որ գնամ ասել մի քիչ կոնտրոլեն տուրս աղավ գործը, որ հաջորդները եղան հերթը սպասեցին, ասենք 15 րոպե, 20 րոպե, որ իրենց ուզածը ստանան։ Ընտանեկան ու ավանդական բաղադրատոմսերով լահմաջոները մեկ անգամ փորձողը միշտ վերադառնում է, ու եթե այսպես շարունակվի, Ջաբակջուրյանները կկարողանան նոր ավելի հարմար վայրում ու հարմար պայմաններով տարածքի մասին մտածել։ Սկսում են, որ ամեն ինչ լավ դիտելա։ Ամեն ինչ կորցրած ու Հայաստանում զրոից գործ սկսած սիրիահայերի համար լավատեսությունը միակ փարոսն է։ Հայրենակիցների աջակցությունը նրանց օգնում է հավատալ ու շարունակել այն գործը, որը ոչ միայն իրենց, այլև հայրենիքին է օգուտ տալիս։ Ծոլնե Միքայելյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։Հայկական ինքնության լավագույն դրսևորումներից մեկն էլ մեր գորգերն են։ Թերևս մենք թերագնահատում ենք այն հարուստ ժառանգությունը, որ ունենք։ Հայկական գորգերը ինֆորմացիա են կրում, գաղտնագրեր են պարունակում, անգամ այլազգիների համար գործված գորգերում, որոնք ներկայացվում են իրանական կամ թուրքական, բացահայտվել են հայերեն գաղտնագրեր։ Գուցե առաջին հայացքից ֆանտաստիկ թվա, բայց հին ձեռագործ հայկական գորգերը նաև եռաչափ են, 3D։ Հայկական գորգարվեստի թաքնված եւ ակնառու խորհուրդները Սյուզան Չիչակյանի տեսանյութում։ Վիշապներով շրջապակված երկնային լուսատոն փրկության կարիք ունի։ Դժվարություններ շատ կան, բայց Արեգակը անպայման կփրկվի։ Բարու ու չարի այս պայքարը ոչ թե հեքիաթում է գրված, այլ պատկերված է հին հայկական գորգի վրա։ Այս ամեն ինչը ցույց է տալիս բարու հաղթանակը, ճանկի շարունակման, ճանկի ալերգության գաղափարը։ Ամեն ուրեմն հանրույթի բնորոշ գորգերի մեջ չի, որ կարելի այս
արձիվի դեսարաններ տեսնելու, այսպես հեշտության մեկնաբանել, սա բնորոշում էր գորգերին։ Հայկական գորգի վրա քողարկված խորհրդանշաններ կան, որոնք կարելի է վերծանել։ Օրինակ, Չորքոտանի կենթանի խորհրդանշում է 4 առաքյալներին, Երոտանի Սուրբ Երրորդությունը, իսկ Օծաձև նշանը հայերեն տն, տյունը, տեր բառն է։ Միևնույն նշանները կարելի է գտնել հին հայկական խաչքարերի, եկեղեցիների պատերի, անգամ տարազների վրա։ Թվում է փաստերն անհերքելի են, պատմության վկաները խոսուն, բայց իրենց համար մշակույթ ու անցյալ հորինող մեր հարևաններին ոչինչ չի կանգնեցնում։ Գտան հարմար ձևը, գորգը շատ լավ էլ, այսպես ասած, շիրմա է, ակցնեն, այսպես տեսեք, մենք էլ այդ գործով ենք զբաղվել։ Շուրջ մեկ դար առաջ հայտարարել են, որ գորգագործությունը Սելջուկ թուրքերի մենաշնորհն է եղել, ապացույցներ են գնել ու այնքան պատմել նույն պատմությունը, որ անգամ իրենք են հավատացել։ Այդ տեսությունը հենց այնպես շարաչացավ, չձևավորվեց, այդ տեսությունը փողով ձևավորվեց։ Այս տեսությանը հավատացող ու այն տարածող մասնագետներից շատերին մեր երկրում հյուրընկալվելու մի քանի օրն էլ բավական էր գորգի իրական տերերին ճանաչելու ու նախօրոք ծրագրված զեկույցները չկարդալու համար։ Հայաստանում եղած բոլոր նմուշները նրանք տեսնելու հնարավորություն չունեցան, գորգի թանգարան չունենք ու շատ հազվագյուտ գորգեր այդպես էլ ծալված են մնում, սակայն այն, ինչ հասցրեցին տեսնել, ասում են տպավորիչ էր։ Հայկական գորգերի ամենակարևոր առանձնահատկությունը աներևակայելի գեղեցկությունն է։ Արցախում ինձ հիացրեց մի արծվագորգ, ամբողջ եզրերը արծիվներով էին նկարազարդված։ Ինչ գորգի էլ նայեմ, մշտապես հայկական ձեռագիր եմ փնտրում։ Իրանական ներկայացվող գորգերում հաճախ հայկական քողարկված սիմվոլներ կան, շշմելու է։ Գորգագործության ամենահայտնի հալի ամսագրի խմբագրին ևս Հայաստանում շատ բան է զարմացրել։ Ասում է, հայկական ձեռագիրը իրեն վաղուց է հայտնի, բայց այն գորգերը, որ տեսավ այստեղ, իրոք զարմանալի են։ Ափսոս, որ հնարավորություն չկա տեսնելու բոլոր այն նմուշները, որ էկրանին ցուցադրվեցին զեկույցների ժամանակ։ Պետք է ասեմ, սակայն, որ հայկական գորգի շատ հազվագյուտ նմուշներ էլ այլ երկրներում եմ տեսել։ Օրինակ, վերջերս հայտնի աճուրներից մեկում $35 միլիոն իրանական գորգ վաճառվեց, բայց գրեթե համոզված եմ, որ այդտեղ հայերի մատախառն է, զարդանախշերը հայկական էին։ Մասնագետները հայկական հնագույն գորգագործությունը փրկելու մեկ ճանապարհ են տեսնում։ Առաջին քայլն, ասում են, պետք է լինի գորգի թանգարանի հիմնումը։ Պակաս կարևոր չէ նաև օգտագործել ճշմարտությունը բարձրաձայնելու յուրաքանչյուր առիթ ու օտարալեզու հրապարակումներով անընդհատ հիշեցնել գորգագործության իսկական հիմնադիրներին։ Սյուզան Չիչակյան, Հարփի Միքայելյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։ Դեռևս անցած դարի 60-ականներին Հայաստանի մի շարք գյուղերում մարդիկ տրեխ էին ակնում, իսկ Արենի անձավներում հայտնաբերված մի քանի հազարամյա կաշվե ոտնամանը հերթական այցեքարտը դարձավ մեր հարուստ պատմության։ Անցյալում տրեխներ հակել են թե կանայք և թե տղամարդիկ, իսկ տրեխ կարելու արվեստը սերնդե սերունդ էր փոխանցվում։ Այսօրվա նորաձևությունն իր կանոններն է թելադրում, սակայն շատ հաճախ գեղեցիկը պարզապես վնասակար է։ Բժիշկները հորդորում են տեսքին չխապվել, հագնել տաք ու հարմարավետ կոշիկներ։ Ոտնամանների սերնդափոխության և ավանդական տրեխի օգտակարության մասին պատմում է Լուիզա Սուքիասյանը։ Ասա, ինչ կոշիկ ես հագնում, կասեմ, որքանով ես առողջ։ Օրինակ, ես մրցկան եմ, ես արդեն սապոկ եմ հագնում։ Ես էլ եմ մրցկան, դրա համար նախատեսում եմ տաք կոշիկները։ Ես օրինակ առաջարկեի բոթաս։ Տաք կոշիկներ առանց կրունկների։ Նայած հնարավորությունից ելնելով ամեն մարդ իր ունեցածն է գուցե հագնում։ Բնական լինի ինչ-որ բրտից է, բամբակից է։ Կարինե Հովանիսյանը հիվանդներին զգուշացնում է, անգամ եթե ջերմաստիճանը փոքր ինչ բարձրանում է, պետք չէ շտապել, բարակ կոշիկներ հագնել։ Կան հիվանդներ, որոնք ինձ ասում են, մեր ոտքերը մրսում է, մենք անմիջապես անգինայով ենք հիվանդանում։ Երբեմն նեղ կոշիկ հագնելով կարծում ենք, թե այդպես ավելի տաք է, մինչդեռ սեղմվածությունից ոտքերը քրտնում են և սնգային հիվանդությունների համար ստեղծվում է բարենպաստ միջավայր։ Բացի այդ, սեղմվածությունը կարող է դառնալ ոտքերի մատների դեֆորմացիայի պատճառ։ Կարող է թաքնված շատ թույլ հիվանդություն լինի անոթային, որ այդ նեղ սեղմած կոշիկի պատճառով ի հայտ կա։ Հիմնականում երիտասարդները սեզոնին համապատասխան չեն հագնվում։ Երևի ձևի հետևից են ընկնում։ Շատ դեպքում հագնում են թույլ ժամանակ բացանուշկաներ։ Մոդայի հետևից են ընկնում, ոչ թե առողջության։ Ցրտից ոտքերի և ձեռքերի մատները կապտում են, շարժելը դժվարանում է։ Շատերը չգիտեն, որ սա Ռեյնոյի հիվանդության սկիզբն է։ Հետագայում ախտահարվում է անոթների փականային ապարատը։ Կարող են բարտանալ տարբեր
գանգրենոս փոփոխությունների, ստորին եւ վերջույթներին մատների, որը կարող է բերել նաեւ հեռացման։ Դժվար է պատկերացնել, որ մեր պապերը տարեխ են հագել։ Իդեպ նրանք ոտքերի ցավից չեն բողոքել։ Լորո Վարդաբլուր գյուղում ծնված Վարդգես պապը տարեխ հագել է 70 տարի առաջ, իսկ տարեխ կարել պապից է սովորել։ Վերցնում են խոզի կամ տավարի կաշի, մազածածկույթը հեռացնում եւ կտրում ոտքի չափով։ Կրունկի մասը կլոր, մատներինը եռանկյունի։ Կաշին եզրերից ծալում են 3 սանտիմետր խորությամբ անցքեր բացում, ապա կաշվեթելով կարում եւ կապում։ Սա հասարակ տարեխն է, իսկ հարուստները արջևի մասը գունավոր թելեր էին անցկացնում։ Ես չեմ լսել, որ մեկը տրեղ հագնելուց ոտքերից ինչ-որ բողոքի, որ հանկարծենք այն հիվանդություն կամ մի բան։ Տրեխը երկար չէր ծառայում, բայց թեթև էր ու հարմար։ Որպեսի ոտքերը տաք լինեին, տրեխների մեջ հարդ էին լցնում։ Ավանդական տրեխները վաղուց մոռացվել են։ Տարիներ առաջ գիտական աշխարհը ցնցվեց հայտնագործությունից։ Վայոցձորի քարայրներից մեկում գտան աշխարհի ամենահին կաշվե կոշիկը։ Այն ավելի քան 5000 տարեկան է, ասել է թե եգիպտական բուրգերից էլ հին։ Լուիզա Սուքյասյան, Արթուր Հունանյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։ Կախարդներ ու պայծառատեսներ, հեքիմներ, գրբասներ, ովքեր են նրանք։ Այս հարցերը բազմից են հնչել։ Հումսի կտոր Սալջարդին, Կաղամբի Տերև Բացվերքին, այսպիսի խորհուրդ բժիշկը երբեք չի տա։ Դե իսկ թուղթուգիրն ու գուշակությունը ուղղակի անհամատեղելի են 21-րդ դարին։ Այդուհանդերձ գուշակությունն ու ստվերային բժշկության քրմուհիները գործում են գրեթե հրապարակային։ Մեր լրագրողը այցելել է պայծառատեսի ու հեքիմի, իսկ հավատալ թե ոչ, որոշեք ինքներդ։ Միշտ տեսանյութը ներկայացնել ուղղակի հորդորում եմ բոլոր դեպքերում դիմել բացառապես լիցենզավորված բժիշկների։ Սև ու սպիտակ մոգության հայաստանյան դրսևորումները Արտակ Վարդանյանի տեսանյութում։ Դա հրաշքներ է, ու ես մարդիկ կաղը չհավատան։ Երևասկեն քսում ու բնդերը քաշում փոգում են գիլիս կորածրին վերկերը։ Քերվից անում էին ինձ զամիկանիա էր տալիս, իսկ ճճում էին։ Նրանք արտասովոր ունակություններով մարդիկ են։ Մի մասը կարողանում է տեսնել ապագան, մյուս մասը տնային պայմաններում հրաշքով բուժումներ է կատարում։ Վայ, բարև ձեզ, համեցեք, համեցեք։ Ռիտա Հովանիսյանի մասին շատերը գիտեն, 30 տարի է պայծառատեսությամբ է զբաղվում։ Այն, որ ես եմ լսում գալասա, լսում եմ ձայներ, տեսնում եմ, հիմա մարդը ինձ հետ խոսում է, ասում է, ես պրոբլեմ ունեմ, սենց ինքը հիվանդ ունի, ես գնում եմ այդ ընթացքում գերեզմանոց։ Մոտ 30 տարի առաջ Տիկին Ռիտայի բնակարանը ներխուժում ցանկանալով թալանել նրա ունեցվածքը։ Այն պահին, երբ ցանկանում են կրակել Տիկին Ռիտայի վրա, ատրճանակը հրաշքով փչանում է։ Դրանից հետո ես ընկան մեծ ստրեսի մեջ, սարսափելի մի ստրես տարա, դուրը ծածկում էին, ճչում էի, վերելակ, ինքնաթիռ, գնացք, մեքենա, արդեն հոգեկան լրիվ աշխարհս խանգարվեց։ Տիկին Ռիտան ճանապարհ է ընկնում Ռուսաստանի Դաշնություն, այնտեղ էլ բացահայտում են տիկնոջ արտասովոր ունակությունը, կարողանում է կանխագուշակել ապագան։ Իմը 37 տեմպերատուրա, դա իմ էներգիան է։ Նույն այս սենյակում արդեն երկար տարիներ ընդունում եւ ճանապարհում է օրական տասնյակ հաճախորդների։ Ժպիտով ասում է, որ քաղաքի կեսի մասին գիտի ամեն ինչ, բայց խնամքով թաքցնում է։ Ժողովուրդը մի մասը սիրում է, շատ է սիրում, մի մասը պաշտում է, մի մասը ատում է, մի մասը վախենում է, մտածում են, որ ես կարող եմ սարսափելի կինեմ։ Ռիտա Հովանիսյանը տեսախցիկից այն կողմ մեզ նույնպես ցույց տվեց հայտնի քաղաքական գործիչների, դերասանների լուսանկարներ, ովքեր գալիս են տիկնոջ օգնության ապավինելու։ Բայց եթե դուք խոսում եք իմ հետ, տեսնում եք, որ իմ ուղեղը նորմալն է, ես քրիշը ստափած չի, չիպս չի վառել դեռ։ Հայ առաքելական եկեղեցին գաղտնիք չէ, որ չի ընդունում պայծառատեսությունը։ Կախարդությունը, գուշակությունը, հմայությունները, դրանք նախ եւ առաջ հենց Սուրբ Գրքով են արգելված։ Այստեղ պարտադրական ոչինչ չկա։ Հայ առաքելական եկեղեցին պարզապես խորհուրդ է տալիս Կիրակի օրերին մասնակցել պատարագին, աղոթել եւ պայծառատեսի կարիք առանձնապես չի լինի։ Մենք շնորների դաշտում ենք որպես քրիստոնյաներ եւ մեր զորությունը ստանում ենք Աստծոց, հետեւապես պետք է նաեւ Աստուն ապավինենք նման դեպքերում։ Տիկին Հասմիկի մասին հոկտեմբերյանում գիտեն բոլորը, առավելևս նրանք, ում բարեկամները կամ հարազատները այրվածքներ են ունեցել։ Փարքասո, կողնաշահիթ ոչ մի պրոբլեմ չունես։ Տիկին Հասմիկը խոտաբույսերի, ինչպես նաև ժառանգապար փոխանցված առեղծվածային ուժի միջոցով կարողանում է բուժել ստամոքսի խոց, թութք եւ էլի շատ հիվանդություններ։ Քույրական ավարտել եմ, ունեմ բժշկական կրթություն եւ դա այդ բանը եկել ավանդական
բժումը եկելա տատիկիցս։ Տիկին Հասմիկն իրեն ոչ մի բժշկից առավել չի դասում, ավելին շատ դեպքերում երբ տեսնում է, որ տնային պայմաններում ոչինչ հնարավոր չէ փոխել, ինքն անձամբ է հորդորում գնալ բժշկի։ Բայց ինչ որ այրվածներից ես բուժում եմ հետքեր չի մնում, ոչ մի հետքեր չի մնում։ Նրանք արտասովոր են, երբեմն նրանց քննադատում են, բայց նրանք չեն պարտադրում իրենց, մեղավոր չեն, որ պայծառատես են եւ տեսնում են ապագան։ Ռիտա Հովանիսյանի բացառիկ անդրադարձը եւ գուշակությունը ժամը լրատվականին։ Ինչ է սպասելու մեզ 2013 թվականին։ Հիշեք, մտապահեք, հետո կհամեմատեք։ Լինելու է երկրաշարժ, թե վնասներ չի լինելու, ժողովուրդը վիճակները չի լավանա, իսկ տարին է մեղավոր։ Նայեմ եմ որ ասում եմ երկիրը երկիր չի, բայց երկիրն ինչ պեղք ունի։ Մենք մեզ պետք է ասենք ինչու ենք այստեղ ապրում եւ այս երկիրը կեղտոտում։ Արտակ Վարդանյան, Միլենա Պողոսովա, Նորա Շաբաթյան, ժամը լրատվական։ Կյանքն ինքնին հրաշք է ու թերևս արժե բավարարվել ի վերուստ տրված հենց այդ հրաշքով։ Եթերում Կիրակնորյա ժամներ, ամենայն բարիք ձեզ։